Նայեք այն ամենին, ինչ տեղի է ունենում երկնքում։ Ինչպես նրանք չեն փոխում իրենց ուղեծրերը և լուսատուները, որոնք գտնվում են երկնքում, ինչպես են նրանք բոլորը բարձրանում և կարգի բերում յուրաքանչյուրն իր ժամանակին և մի խախտում իրենց նշանակված կարգի դեմ։ Տեսեք երկիրը և ուշադրություն դարձրեք այն բաներին, որոնք տեղի են ունենում նրա վրա սկզբից մինչև վերջին, թե որքան անսասան են դրանք, ինչպես երկրի վրա որևէ բան չի փոխվում, այլ Աստծո բոլոր գործերը հայտնվում են ձեզ։ Տեսեք ամառը և ձմեռը, թե ինչպես է ամբողջ երկիրը լցվում ջրով, և ամպեր, ցօղ և անձրևներ ընկած են նրա վրա։